Պարոն Միքայելյան, օրինակ, երեկ Սեյրան Օհանյանին, ով որ եւս պայքարի մասնակից է, Նիկոլ Փաշինյանը Դու ազատ ես, ցավդ տանեմ։ Երկրապահի շրջանակներում Ինչպես եք վերաբերվում։ Հարց կա երկրապահի շրջանակ։ Այսօր մեր օրը մի խարամի։ Ես Թող չեմ հարամում, ես ես փառաբանում եմ բոլոր այն անձանց, ովքեր այն բարութի խոտ են առել, որ մտել են ռազմի դաշտ։ Ով է շմեր արել է։ Չի։ Այդ ոնց էլ թասիբ չունես այդ տղա։ Տեսել է որ իշտեղ է։ Привет, брат։ Այ ոչ մի։ Վարչապետ ասի։ Да։ Պարոն Միքայելյան, ես չեմ հարամում, ախր։ Այ բայց ինչ ես ուզում։ Երկրապահի օրն է այսօր։ Ես երկրապահի վարչության նախագահ, երկրապահի հետ հարց ունես իմ հետ կապված։ Թերացում ունել եմ, ասա դու սխալ եք արել։ Դուք հեսա 5 Չէ, տարի բայց է թիմի որպես թիմի նստել անդամ եք դուք ձեր ևս, տուն, տնից դուրս չեք գալիս, սահմանները բաց է։ Ես իմ գործն եմ անում։ Որպես թիմի անդամ դուք էլ չեք իսում եք պատասխանատվություն։ Թշնամին մեր սահմանում Դու այսօր մի քիչ խելոք իր, ասա քեզ մի հատ պատժեմ նորից հա։ Ես էլ ուզում եմ վերջ։ Այսօր չարը ես եմ, հա։ Չար հերոսը Բայց ես։ դա քեզ չէր, էլի քեզ էլ չի դժում այդ հանգի, որ մի բան չասեմ։ Ճանապարհ կտես։ Վերջ։ Տեսում վերջ։